Ողջույն բոլորին, դու գտնում եք Գեռնը TV ալիքում եւ ձեզ հետ է Գևորգը։ Ինչպես հասկացաք վիդեոյի անունից, այսօր ես ձեզ ցույց կտամ, թե ինչ անել, եթե iPhone-ի մեջ չկա հայրեն iBuben-ը։ Դրա համար մենք ուղղակի պետք է վերբեռնենք, մտնում ենք App Store, այս գրելու տեղը գրում ենք հայերեն։ Հայե։ Էսա մի անգամից բերեց, գրում ենք հայրեն։ Ու հեսա ինքը հենց առաջինն է, ասենց մանուշակագույն ֆոնով վրեն գրած է հայ։ Էսի վերբեռնում ենք, շատ շուտ է վերբեռնում։ Այս նկարներն էլ ցույց է տալի ոնց է կանում, ասենք եթե ես հիմա չունեմ այդ, ես այդ հայերենը, որ պետքա վերբեռնեմ, էտի չունեմ, եթե ուզում եմ ինչ-որ մի բան գրեմ, ստեղ հայերեն ու չէ, անգլերեն ու ռուսերենա։ Հիմա սպասում ենք մինչև այս հայերենը քաշի, այն ինքը շուտ է քաշում։ Սպասում ենք։ Ու ժողովուրդ ջան, ինքը քաշեց։ Հիմա թո մի հատ զագրուսկ ուստանովից անի։ Այն ինքը քաշեց, վերջ։ Հեսա ուստանովից անում ու վերջ։ Էսի չենք մտնում, էսի մեզ հիչ պետ չի։ Հիմա հենց քաշենք պրծանք, մտնում ենք նաստրոյկի, իշնում ենք ստեղ, տալիս ենք ասնավնի է, իշնում ենք ներքև, ստեղ կա գրած կլավիատուրա։ Ձեր մոտ կարող անգլերեն լինի, անգլերեն գրած ալներու keyboard։ Խփում ենք վրեն ու հեսա հենց առաջինը գրած է կլավիատուրի 2։ Խփում ենք վրեն, այսինքն ստեղ կա անգլերեն ու ռուսերեն։ Տալիս ենք նովի է կլավիատուրի ու հեսա ինքը ստեղ հայերենը բերես, խփում ենք վրեն ու վերջ, ինքը ավելացրեց։ Իսկ հետո կարող ենք ստորից ելնենք ու նայեք ժողովուրդ։ Ու հեսա ժողովուրդ, ինքը հայերենը բերեց։ Ու սենց կարակ, ինչ ուզում եք գրեք հայերենով։ Ու ժողովուրդ ջան, այսօրվային վիդեոն այսքանն էր, խնդրում եմ բաժանորդագրվեք ալիքին, այս վիդեոյի տակ հավաքում ենք 10-ից 15 լայք, ինչքան հնարավոր է, տարածեք այս վիդեոները, ձեզ հետ էր Գևորգը, տեսություն բոլորին։